Նիկոլ Փաշինյանը անցած տարի հայտարարեց, ժողովուրդը կառավարությանը մանդատ է տվել խաղաղության դարաշրջան սկսելու համար։ Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը։ Սակայն իշխանության խաղաղությունը այլ պատկեր ունի՝ ծխացող անտառներ, ռմբակոծված տներ ու դպրոցներ։ Ինչ դարաշրջան, ինչ խաղաղություն, էսա ձեր խաղաղությունը։ 44-օրյա պատերազմի հետևանքները դեռ չհաղթահարած, հիմա էլ նոր հարված։ Ադրբեջանը հրետակոծում է Վարդենիսը, Սոտքը, Արտանիշը, Իշխանասարը, Գորիսը, Կապանը, Ջերմուկը։ Ռմբակոծությունները հիմնականում շորժայի դիրքերն են, ուրեմն կուտականի վրայի դիրքերն են, այդպես դիրքը հիմնականում զորամասեր, զինանոցներ, Սոտք գյուղը որպես գյուղ այլևս գոյություն չունի, գիտեմ, որ նույնիսկ բնակչությունը չէր կարողանում դուրս գալ, որովհետև գրակահերթի տակ էին պահում։ Խաղաղության դարաշրջանում 4 պատերազմ, 2 տակտիկական նահանջ։ Լույս հիմնադրամի ավագ հետազոտող արտաքին և անվտանգության հարցերով փորձագետ Դերենիկ Խաչատյանը հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի իշխանության տարիները։ 2018 թվական մայիս, Ադրբեջանը առանց լուրջ դիմադրության էական տարածքային առաջխաղացում ունեցավ Նախիջևանի ուղությամբ։ 2020 թվական հուլիս, Տավուշյան մարտերը։ 2020 թվական սեպտեմբեր-նոյեմբեր աղետալի պատերազմը, 2021 թվական մայիս ադրբեջանցիների անարգել ներխուժումը Սև լճի եւ Վերին շորժայի հատվածներում, զոհեր տասնյակ զինվորների գերեվարում, ավելի քան 40,000 քառակուսի մետր տարածքային օկուպացիա, 2021 թվական նոյեմբեր ինտենսիվ ռազմական գործողություններ Սյունիքի եւ Գեղարքունիքի հատվածում, տասնյակ զոհեր եւ գերիներ, նոր դիրքային կորուստներ, 2022 թվական սեպտեմբեր դեռ շարունակվող նոր ագրեսիա, տասնյակ զոհեր եւ վիրավորներ, նոր տարածքային կորուստներ, Թավշյա խաղաղության դարաշրջանում 4 տարում 4 պատերազմ եւ 2 տակտիկական նահանջ։ Ինչ կլինի, վերադարձրեք նախկին պատերազմի դարաշրջանը, այն անհամեմատ ավելի խաղաղ էր ու անարյուն։ Մարդկանց խոսքով պետությունը նախ պետք է մտածի բանակը զինելու մասին, ոչ թե քննարկի այլ հարցեր։ Պետությունը նախ պետք է մոբիլիզացներ, արտակարգ դրություն հայտարարեր, մոբիլիզացներ եւ սկսեն պայքարը, ինչ պետք է անեն, ինչքան կարելի է լռել եւ հանդուրժել։ Պետք է խելացի մարդիկ ունենանք, որ կարողանան այս իրավիճակից դուրս գան։ Երեխեքը դեղերի դեղեր են հավաքում մանկավարժականի առաջ։ Դա ո՞ն ֆունկցիան է, պետություն կոչվածի։ Տշնամին միշտ է մեր քթի տակ եղել։ Պարզապես ինքը հիմա գործում է, առաջ չէր գործում։ Իսկ տշնամին միշտ եղել է։ Իսկ եթե մարդը ունի իր քթի տակ այդպիսի տշնամի, ինչպիսին որ մենք ունենք, պետք է ամեն դեպքում պետք է ինքը զգոն լինի, իսկ մենք այդպեսին չենք, մեր ազգը այդպեսին չի։ Երկրի անվտանգությունը սահմանների ամրությունն է։ Այսօր թշնամին մեր իշխանությունների հետ բանավոր ընկալմամբ զբաղեցրած գերակա բարձունքներից սիրախավորում է կենսական նշանակության ճանապարհները, մարդկանց տները։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքեսյան, Երկիրն այսօր։